Հարգարժան պեկը ուսումնասիրելով գրին պրոդուկտը եւ վիլիջ գրուպը իմ ազդական կարծիքն է, բայց չկարողանալով այնտեղ փակել իրանց թեմաները փորձագիտական եզրակացության հիման վրա ամեն ինչը կապեցին սպայկայի հետ եւ վերջնական արդյունքում ասացին, որ սպայկան գրին պրոդուկտի բենեֆիցիարն է, այսինքն իրական սեփականատերը, որը սուտ է, ասում են, որ Դավիթ Ղազարյանն է ամեն ինչը կուրացիա անում, ամեն ինչը ինքնա կազմակերպում, դա էլ եմ ընդունում, քնչական մարմիններն են օպերացիա են անում եւ այլն։ Եվ ես երեք անակնկալի եկա, երբ որ Հարգարժան քննիչի մոտ տեսա մի հատ մեծ սերվանդ, բաղկացած 150 մեծ պապկայից, եւ դա սպայկայի գործն էր, ասում եմ, բախի միջև հիմա չեք ասում, մի հատ հարցում արել եք, մի հատ կանչել եք, կարող ենք համաձայնենք, ենթադրենք, հա, չակերտավոր, այդ ամեն ինչը վճարենք, մենք փախել ենք, մենք միշտ ձեր կողքը եղել ենք, չէ՞, ինչ անշանակում միջնորդություն կալանքի վերաբերյալ, ասում ա, կամ ստորագրում ես, կամ կալանավորվում ես, այո, եւ դա ես ինչ եմ տեսնում, պեկի հետապնդումն եմ տեսնում սպայկայի նկատմամբ, բարից բուն իմաստով, ով ոնց ուզում ա հասկանա, ես անձամբ ժողովուրդ, քաղաքական մարդ չեմ, չեմ եղել երբևիցե, չեմ օգնել ոչ մի քաղաքական գործչի, չեմ եղել կուսակցական ու չեմ էլ ուզում, ես բիզնեսմեն եմ ու տապակված եմ սպայկայի պրոբլեմներով, շատ պրոբլեմներ, որի մասին մենք չենք խոսում, բայց ամեն ինչը հաղթարելով կետ առ կետ գնում ենք առաջ, ես ադեկվատ եմ համարում, նույնիսկ եթե մեր պետության ղեկավարը տեղյակ է այս ամեն ինչից, որ իհարկե պետք է հարկերը վճարեն, բայց 7 միլիարդ այդ շինծու թվերը, որ ասում են, գիտեք ինչ կա, թիվը ուրացրել են, որպեսի ժողովրդի համար սիրունը լինի, որպեսի ժողովուրդը իրա կողքը լինի, պեկի կոնկրետ նկատի ունեմ,